Արդյոք կիտրոնով ջուրը օգնում է նիհարել։ Կիտրոնով ջուրը ձեզ տալիս է էներգիա եւ դուք օրվա ընթացքում ձեզ զգում եք շատ առույգ։ Կիտրոնաջուրը կարգավորում է նյութափոխանակությունը եւ մարսողությունը, լավացնում է մաշկի որակը, արագացնում է ճարպայրումը եւ նիհարեցման ընթացքը լինում է ավելի արագ։ Սակայն ես կիտրոնաջուրը խորհուրդ չեմ տալիս խմել դատարկ ստամոքսին, այն ցանկալի է խմեք օրվա ընթացքում փոքր քանակությամբ։ Ցանկալի է կիտրոնաջուրը օգտագործեք սննդից 30-ից 40 րոպե հետո, որ ստամոքսի թթվայնությունը չբարձրացնեք։ Կիտրոնաջուրը սուրճից ավելի շատ է էներգիա տալիս եւ ամբողջ օրը դուք ձեզ զգում եք շատ թարմ, էներգիայով լի։ Կիտրոնաջուրը շատ օգտակար է այն մարդկանց համար, ովքեր ունեն բարձր խոլեստերին։ Կիտրոնաջուրը նաև նվազեցնում է սովի զգացողությունը, այսինքն կիտրոնաջուրը օգտագործելով դուք ուտում եք ավելի քիչ։ Կիտրոնաջրի հետ կարող եք նաև օգտագործել իմբիր, որը ավելի կարագացնի ճարպայրումը, կարագացնի նյութափոխանակությունը եւ կլավացնի մարսողությունը։